Հայաստանի ապահով և անվտանգ ապագան Եվրոպական Միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող ես աշխատանքային օրերին և ժամերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող ես մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Դիմիր մոտակա գյուղապետարան, քաղաքապետարան կամ Հայաստանի Հանրապետության հյուպատոսարան և ասա «ստորագրում եմ»։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի շրջանակում հանդիպել է Կիպրոսի նախագահ Նիկոս Քրիստոդուլիդիսի հետ։ Հայաստանի վարչապետը և Կիպրոսի նախագահը անդրադարձել են նաև Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծին, ուղղված տարածաշրջանային տրանսպորտային հաղորդումների ապաշրջափակմանը։ Մտքեր են փոխանակվել նաև Հայաստան-Եվրոպական միություն համագործակցության շուրջ։ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ընդլայնման հարցում երկուստեք կարևորվել է վիզաների ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկը։ Իդեպ, 3 պաշտոնական այցով Հայաստան է ժամանել Կիպրոսի պաշտպանության նախարար Վասիլիս Պալմասի գլխավորած պատվիրակությունը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրավերով, հայտնում է հայկական ռազմական գերատեսչությունը։ Այլ մանրամասներ հաղորդագրությունում նշված չեն։ Նկատենք, որ դեռ 2019-ի մարտին այցելելով Հունաստան, Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը հայտարարեց Երակոմ ձևաչափ նախաձեռնելու մասին՝ Հունաստան, Կիպրոս, Հայաստան։ Հայտարարվում էր, որ նախատեսվում է առաջին վեհաժողովը անել Երևանում 2020-ի հունվարին, սակայն անհայտ պատճառներով այն հետաձգվեց, իսկ հետո արդեն միջամտեց կորոնավիրուսը, հետո էլ 44-օրյա պատերազմն ու արմատապես փոխված իրավիճակը։ Անցյալ տարեվերջին, դեկտեմբերի 18-ին, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում տեղի են ունեցել հայ-հունական և հայ-կիպրական երկկողմ, ինչպես նաև Հայաստան-Հունաստան-Կիպրոս երկկողմ պաշտպանական խորհրդակցություններ, որոնց ընթացքում քննարկվել են տարածաշրջանային ու միջազգային անվտանգությանը վերաբերող հարցեր։ Խորհրդակցությունների արդյունքում կողմերը ստորագրել են Հայաստան-Հունաստան, Հայաստան-Կիպրոս և Հայաստան-Հունաստան-Կիպրոս ռազմական համագործակցության 2024 թվականի ծրագրերը, որոնք ներառում են մի քանի տասնյակ միջոցառումներ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում։ 2023 թվականի արդեն նոյեմբերի 6-ից 10-ին Հունաստանում տեղի են ունեցել Հայաստանի, Հունաստանի և Կիպրոսի հատուկ նշանակության ուժերի համատեղ զորավարժությունները։ Համատեղ վարժանքները 3 երկրների միջև 2023-ի համատեղ գործողությունների ծրագրի մաս էր։ Դրանց նպատակը փոխմբռնման մակարդակի բարձրացումն է և օպերատիվ կարողությունների ընդլայնումը։ Վարժանքների ընթացքում իրականացվել են արագարձագանքման մարտական հրաձգություններ, մշակվել է փակ տարածքներում մարտերի մարտավարություն, ինչպես նաև փոքր մասշտաբի զորավարժությունների պլանավորում և անցկացում։ Եվ այսօրվա իմ առաջին զրուցակիցը գրող վերլուծաբան Հակոբ Նալբանդն է։ Ողջույն պարոն Նալբանդ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Նալբանդ, ես առաջարկում եմ, որպեսզի մեր զրույցը մենք սկսենք Նյու Յորքում տեղի ունեցած Փաշինյան-Էրդողան հանդիպումից։ Նախ, դե ինչպես արդեն նշեցի, պաշտոնական հաղորդագրությունը հանդիպման օրակարգի վերաբերյալ բավականին ստանդարտ է և առանձնապես ոչինչ չասող Հայաստան-Ադրբեջան հարաբերություններ, Հայաստան-Թուրքիա հարաբերություններ։ Նախ սկսենք նրանից, թե այս երկրի ղեկավարների հանդիպումից մենք որոշակի արդյունքներ ակնկալելու ենք արդեն իսկ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում ձեռք բերված պայմանավորվածությունների մասով։ Այո, պարելուս Ջերար ջան, տեսեք, աչքագրավես թարևանության թադավարտված երկու երկրների ղեկավարներու հանդիպում էր, որոնց հետև գա ձանր փորձառություն, ձանր պատմություն։ Ամեն բարակային ես կգարձեմ, որ այո, շատ աղոտ դեղեցություններ կան, ես թուրքական մեդիան հետազոտեցի այս ամբողջ գիշերը, ոչ մի բան չկա, նորություն չկա։ Մենակ ադրբեջանական մեդիան շատ ակտիվ էր երեկ, լուրեր կդարազեր, այլևս ինչքան կհամապատասխարի իրականության կամ չհամապատասխանի, բայց հիմնական շեշտ անշուշտ, ինչպես օրսիկ դրված է, առանց նախապայմաններու հրապարակությունը շարունակվում է և հիմնական շեշտը դրված է շարունակականության վրա։ Կարևոր է քաղաքականության մեջ շարունակականությունը դրոշփակվին։ Ես կգարձեմ այս հանդիպումը նույնպես խթանգ հանդիսանա և հատուկ պասներ Սրեջ և Ռուբինյանց կհանդիպին։ Շատ ուշագրավ է այս հանդիպումեն առաջ Եվրոմիության թեսպաներու որոշադին Հայաստանի մեջ այցելություն ու տեպի Մարկարայի անցագետ
անդեղ քաղաքական անպայման տեքստ կա, քաղաքականի որ մեսեջ կա Թուրքիան եւ Հայաստանին, այսինքն մենք ձեր հետ ենք, մենք ձեզ վիդեոժան դիոկնենք եւ գիտեք պայմանավորվածություններ կային, որ այդ սահմանը պիտի երկրորդ երկիներու քաղաքացիներուն դիպլոմատ ես կգարձեմ ընդացքին այս դեպի մինչև նոր տարի ինչ որ դեղաշարժ կգտարվի հայ-թուրքական սահմանի վրա եւ դեսենք սահմանը կսկսի նույն թեթև շատ ցեղմ պայմաններով աշխատի, այսինքն մի երկիներու քաղաքացիներ մուտք գործեն եւ ելք գործեն, նորեն մեծ նվաճում է։ Դուք ինչպես նշեցիք, շատ հետաքրքրական էր Թուրքիայի պատվիրակության գազը, ուր կգտնվի հական ֆիդան, ինչպես հետո Թուրքիայի նախագահի հասարակական գաբերու ղեկավար Ֆահրեդդին Ալթունը, այն հատկանշական այնտեղ Իբրահիմ Քալինի ներկայությունը անշուշտ, գիտեք Իբրահիմ Քալինը թուրքական միջի ղեկավարն է այսօր, նախորդ ղեկավարը գիտեք ինչպես նշեցիք հական ֆիդանն է, ես մեկ երևույթի տակ մեկ բան գնամ դիցներ, գգարձեմ, որ տեխնիկական հարցերը Հայաստան-Թուրքիա սահմանի վրա որոշակի հարթեցալության որոշակի ընդհանուր հայտարարի հասված են, այստեղ կմիտիկ պետք է որ քննարկվի այլես ապահովական հարցեր, անոր համար գգարձեմ, որ Իբրահիմ Քալինը այդտեղ ներկա էր, զարմանալի օրեն պետք է մեր ղեկավարության դիմաց նաեւ սիմետրիկ օրեն ներկա գտնվեր մեր հետախուզության ղեկավարուհին, բայց չի գա չեմ գիտեր, այդ մեկը պետք է հարցեմ մենք վարչապետին, ինչպես իր պատվիրակությունը կազմած է, արդյոք տեղյակիր Իբրահիմ Քալինի ներկայության են հարց է, հետո նայած իրական շատ դան է, որ ուր հանդիպում ուր կդադարվեցավ, տեսեք թուրքական իշխանությունները վերջերս անցյալ տարի եթե չեմ սխալի մեծ երկնակեր մրցակցեցի Մանհատենի մեջ, գիտեք Մանհատենը մագի գիտիչ դիմացը մայր գլխավորության գտնվում Մանհատենի մեջ, ճիշտ չենքի դիմացը մոտ 60 մետր հեռավորության վրա հսկերքեր ու կերեցեցեցին եւ գոչեցին Թուրք հաուս, Թուրք ավի, այդտեղ խանդում էր գալիսը, ինչ կարող ճիշտ է վարչապետ Պաշինյանի այդտեղ գնալը, արդյոք այդտեղ վարչնախագահ Էրդողանի դամուդերս կա, չնայած բոլոր ղեկավարները որ հանդիպեցավ Էրդողանի իրենց հետ, այդտեղ իրենց դիմավորեց, շատ հատկան ուներ գազարվեցան հատկապես միջոտակից, եթե հանդիպեցավ այնտեղ Գերմանիով կանստերի հետ հանդիպեցավ Իրանի նախագահանյո, այսինքն ինչքանով ճիշտ էր վարչապետ Պաշինյան գնար թուրքական դամ մեջ, այսինքն այստեղ ուրիշ կարգավիճակ կա, գիտեք ինչ որ ինքը դամ մեջ հարց է մեկ գնար, բայց ամենահետաքրքրականը որ տեսեք Ադրբեջանը մենք ենք վերջերս որ իրենց միլի մերջիս սավես գոյացած միլի ընդրություններն վեր նոր միլի մերջիս գոյացավ, Ալիևի հորչոչատները մենք լսեցինք, որ պետք է մենք զինվինք, պետք է մենք մեր բանակը զորացնենք, արդեն թունգը բանակը զորացնես, Իտալիան եք վերցնե, Ռուսաստանը նշանակեց ենք վերցնե, Իսրայելեն նշանակեց ենք արաբի Իսրայելեն, Հունգարիան ցեն, եւ ինքը միշտ կտշկոհի որ Հայաստանը զենք կհայտարարի Ֆրանսիային, Հունդկաստանեն, ես կգարձեմ այդտեղ խոսող Ալիևը չէ, այդտեղ խոսող Ռուսաստանն է, դեսեք այս ստրատեգիական հաղթանակ երբ որ մենք գնանք Թուրքիայի լեզու գտնել, այդտեղ Ադրբեջանը շատ ներ դրուջան կմատնվի, երբ որ հայ-թուրքական սահմանը փածվի, այնտեղ մեծ վնասոնները մեկ իհարկե Վրաստանը բի, ցինը շատ հարցեր կան խաղաղության պայմանագիր ապես հարթ չէ, ամեն երևույթները շատ են, ամենանտեւս ամեն բարակային մեկ կայլ առաջ կանացող հանդիպում էր, ողջունելի է, մենք ցածաբարձված ենք հարևանության, ուժենք կամ չուզենք աշխարհակրությունը ինքը գտերատրի դրամատուրգիայի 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 գտերատրի աշխարհակրությունը, այդպես որ երկիներով անիման մենք չենք հետապոխել, ըստ ես պիտի գտնենք ընդհանուր հայտարարներ մեր հարևաններու հետ, առանց մորնալու մեր անցյալը եւ պիտի առաջ նայենք։ Շատ լավ, ձեր դիտարկումներին հերթով հա գանք, դուք նշեցիք նաև ինչ-որ տեխնիկական հարցեր Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում կամ սահմանների բացման, հիշեցիք Մարկարայի անցակետը, որտեղ օրերս պեկ նախագահի ուղեկցությամբ Հայաստանում հավատարմագրված Եվրամիության անդամ երկրների դեսպաններն էին այցելել եւ այլն, դաստավորությունը այս բարձրաստիճան կազմերի արդյոք հուշում է, որ ինչ-ինչ տեխնիկական համաձայնությունների, այսպես ասենք, փուլ է մտել սահմանի հնարավոր բացման գործընթացը, մասնավորապես եթե խոսենք թուրքական հետախուզության ղեկավարի ներկայությունը, հետախուզության ղեկավարները բադական չեն, հետախուզության բադականությունը վերջին հանգրվանի
Ձեն որ այս ապահովական հարցերը տեղ գլուծվին սահմանի տեխնիկի գործիքները շատ լավ ծեղ Հայաստանը պատրաստված է Թուրքիա իգտիրի մեջ արդեն իգտիրի ժողովուրդ անհամբեր կսպասի սահմանի փաստման որովհետև իրենք դնդեսավես շատ մի օգտվին ես կգարձեմ որ այսինքն ապահովական հարցերն այլևս ինչպես պիտի սահմանի հետախուզությունը աշխատի Ռուսաստանի անդրադարձը հետաքրքրականը ինչ պիտի լինի այսպես բարդ հարցեր են որովհետև շատ գիտեք Եվրոպայի մեջ փակ սահմանն է Հայաստան-Թուրքիա սահմանը անշուշտ մենք նկատի ունենք Հայաստան-Ադրբեջան սահմանը դելիմիտացիա դեմարկացիա չի եղած այսինքն Եվրոպայի վերջին սահմանը պիտի բացվի շատ բավական մեծ նշանակություն ունի մեկը ես կգարձեմ որ բարդ է բայց անհնարին բան չի գա մենք պիտի առաջ տանք եւ առաջ ծերունները պետք է չդուժեն աս բարդություններին մենք մեր բարդություններուն քերին չթարնանք այո մեր բանցիալը խաչինը մենք չարգենք բայց անցյալին քերին չենք դառնալու եւ չենք մխրջվելու անցյալի առնոտ ճաշերու մեջ առաջ նայեք բաքուջնո մռնալու Հարթագրությունում նաև նշում են, որ կողմերը առանց նախապայմանների զգալի առաջընթաց են գրանցել։ Լավ, ինչ առաջընթացի մասին է խոսքը, եթե անգամ 2 տարի առաջ ձեռք բերված պայմանավորվածությունները այդպես էլ կյանքի չեն կոչվում, ես նկատի ունեմ սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար բացելու հարցը, Անիի կամուրջի համատեղ վերականգնման գործընթացը, եւ հանդիպումից առաջ էլ Էրդողանը ելույթ էր ունենում Մաքում եւ օրինակ խոսում էր Բաքու-Երևան հարաբերությունների կարգավորման մասին նշելով որ դա բնականաբար դրական կանրադառնա Անկարա-Երևան հարաբերությունների վրա։ Այսինքն այստեղ շատ հստակ ուղիղ եւ կարմիր գծով անցնում է նախապայման, եթե չկա Բաքու-Երևան հարաբերությունների կարգավորում, խաղաղության պայմանագիր եւ այլն, ապա ակնկալել որ Անկարա-Երևան հարաբերություններում կարգավորման գործընթացը կմտնի գործնական փուլ, կարծես թե տրամաբանությունը չի հուշում։ Հիմնական նախապայմանը Հարապայի ծեվով մլուզումների մաղարապայ հարց չենք դեր, ինչպես ծեվով մլուզված է որոշ մարդոց, որոշ տեսանգյուրը մենք նայենք հարցին, ես կգարձեմ չէ լուզած Հարապայի հարցտագավին, թերատ հարցը շատ խմորը շատ ճուրգը կաշ է, դեսեք իմա ծկծկող Ռուսաստան, Ադրբեջան համացայնության կնքման, Հայաստան անշուշտ այդ տեքստերը որում համացայնություն հասած են գարդ դեր նախագահ նախնական ըստորակությունը դեղ ունենա Թուրքիայի համար մեկը շոշափել ինչ որ բան պետք է դի որ Թուրքիան Հայաստանի հետ սահմանը բանա որով Թուրքիան հասարակական գործիք Թուրքիան դա ինչ որ բան պետք է ներգրավեցնի Թուրքական հասարակական գործիքին դեսեք որ Հայաստան Ադրբեջան ըստորակրված հաստատուղթ կա ցիկցկող Ադրբեջանն է Ադրբեջանը կշարունակի բնդել որ Հայաստանի սահմանաչուդեն դուրս կա որոշակի գեդեր, իսկ այդ արդեն գոբիտ խախտում է Հայաստանի ներքին գործերուն խառնվելու։ Տեսնին ինչ է գտնվում։ Եմ որ այս Թուրքիան պիտի շարունակի ջնշել Ադրբեջանի վրա, տեսեք Իրանն ալ նույնպես երեք շատ ուշագրավ հայտարարություն դեղի ունեցավ Իրանի պահը հայտարարել որ հնարավոր հավերժական ճշտամտ պետք է ճանենանք Իսրայելի հետ։ Տեսեք շատ կարևոր է ասմեք որ Իսրայել եւ Իրան ինչ որ դեղ հաստիկ կտեվի համաձայնության մասին գիտեք ինչպեսի մեծ ստրատեգիական բարդություն է Ադրբեջանի համար այս բոլորը կհավաքվի եւ գտնարնա մեծ ճնշում Ադրբեջանի վրա եւ Ադրբեջանը ստիպված պիտի գա եւ որոշակի զիջումներ պիտի ունենա Հայաստանի հետ եւ ստորակրի գազեն որ այդ բահի հասումացումը կսպասի որ ռեալ ինչ որ քայլի դիմ է մենք հիմա գարձեն որ դեղքայլի շրջան ենք բայց թետրական դեղքայլ ասում եք այդպես գալի անվանել Շատ լավ, իսկ եթե գալիս ենք արդեն Բաքու-Երևան հարաբերություններին, ապա Անկարայից այստեղ Հայաստանի ակնկալիքը որը կարող է լինել, նաև դուք ձեր խոսքում նշեցիք, որ Ալիևի բերանով Ռուսաստանն է խոսում, հա, այս դեպքում Հայաստանը Թուրքիայից ինչ ակնկալիք ունի այս ձևաչափում։ Ես կգարձեմ, որ Թուրքիան պետք է իր ամբողջական փոթորի գշիկով Ադրբեջանը փորձե ռուսական ջնշումներին դուրս քաշել։ Եվ այդ մեկը իսկական շահավետ կդառնա բոլոր դարաշրջանի համար։ Կխնդրեմ նա էլեմենտը հնարավորություն ունի որ Ադրբեջանը գտնա իր յետ փերը իր թուրքական ճաշտ։ Գիտեք վերջերս լուրջ խնդրեմ կա Թուրքիա-Ադրբեջան հարաբերությունում, եթե դեսեք մեկ ամիս առաջ
վեգենական պաշտոնական մամուլի մեջ մենք իշենք բոլորս, չէ, ինչպիսի հոտվածներ տպեցան, այսին հաղթանակ մերն է, բայրակտարներու էֆեկտիվությունը Ադրբեջանը, վերջերս Շուշի մեջ դեղի ունեցած թուրքալեզու երկրորդ մահակա Էրդողան չգնաց, այդպես չէ, որ թուրք-ադրբեջանական հարաբերությունը իրենց լավագույն օրերը գաբին, չէ, մեծ պրոբլեմներ կան այնտեղ։ Կհնդրեմ նաև անդրադառնաք իմ ներկայացրած մեկ այլ տեղեկության, մասնավորապես Կիպրոսի պաշտպանության նախարարի Հայաստանի Հանրապետության այցելությունը Հայաստանի պաշտպանության նախարարի հրավերով։ Նախ Կիպրոսի հետ այս այցելությունը, հա, ենթադրում ենք ինչ համագործակցության մասին կարող է խոսք լինել եւ արդյոք կարող է կյանքի կոչվել, ինչպես նշեցի, դեռևս 2019-ից նախաձեռնված այդ երկկողմ ձևաչափը Հունաստան-Հայաստան-Կիպրոս։ Այո, մեր պատասխան Կիպրոս հայ ժողովրդի պատմական բարեկամներն են, թե մեր դրոնքով նույն տավանանքին պատկանք, բայց իրական չէ, տեսեք Կիպրոսը, այո, Կիպրոսը երագոմ ինչ-որ ռազմավարական թաշինք կար, թաշինք առաջ չգնաց, չմոռնակ մենք հիշենք, որ որոշակի թաշինք կար Եգիպտոս, Կիպրոս, Հունաստան, Իսրայել, արևելյան միջերկրականի վրա հակա թուրքական։ Դեսեք հիմա Կիպրոսը Հունաստան, Հայաստան ունեն թաշինքը, բայց Եգիպտոսը թաշինքը դուրս է գա։ Եգիպտոս, Թուրքիա հիմա ինչ որ ռազմավարական թաշինք կձևավորվի, անշուշտ Հայաստան այդտեղ ոչ մի դա ոչ մի վտանգ Հայաստանին, ու այնտեղ այդքան հարուստ է, որ ուժանիտով արևելյան միջերկրական ձովը այնտեղ մեծ քաշքշուկ կա։ Այո, կարևոր է մեզ համար, ինչ որ, բայց ոչ, այսինքն մեծ նշանակություն չունի, բայց հարթման երկիններն ենք և բաղկության խորքեն է գած, ինչ-որ հարևանություն կա, մեծ գուտակում կա բատնական փորձի, կարևոր թաշինք է, բայց այդքան էլ էական չէ, ես չեմ կարծել, որ Հայաստան ադպիսով գուզե հագատրվիր Եգիպտոսին, Եգիպտոսը մեր բատնական նորմես բարեկամն է, բայց կգարծեմ, որ Հունաստան, Կիպրոս իրենց համար էական է, ինչ-որ ծաշտագից գտնեն հարավային գործակալ, նամոդերեն երկիրներն են եվրոպական միության Կիպրոսը, Հունաստանը, Հայաստանի համար, այդ դեսանգյուրեն դիտենք հարցը, եւ իրենք միշտ կամուրջ հանդիսացած են Հայաստան եվրոմիության հետ կապված։ Շատ շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Բարի լսի, շնորհակալություն։ Ծրուցակիցս գրող վերլուծաբան Հակոբ Նալբանդն էր։